Ողջույն բոլորին, այսօր նոյեմբերի 30-ն է, լուսնային 18-րդ օրը։ Մինչև ժամը 18:52 րոպե, կլինի լուսնային 17-րդ օրը։ Ժամը 18:52 րոպեից հետո կլինի լուսնային 18-րդ օրը։ Մինչև դեկտեմբերի 1-ը ժամը 20:10 րոպե։ Լուսնային 18-րդ օրվա խորհրդանիշներն են. Հայելի, կապիկ, ասպ, վամբիր։ Այսօրվա կարգախոսը վերլուծությունն է։ Յուրաքանչյուր մարդ, այսպես ասած, ունի իր հայելին, որում տեսնում է իրեն շրջապատող աշխարը։ Հայելին արտացոլում է ձեր գործողությունները, արարքները և զգացմունքները։ Լուսնային 18-րդ օրը նաև իհարկե կոչում են հայելային օր։ Օրը այդքան էլ վատ չէ, կարող եք լինել մի փոքր պասիվ։ Կարող եք շատ հանգիստ ուրիշի ազդեցության տակ ընկնել։ Լավ օր է այն մարդկանց համար, ովքեր չեն վախենում փոփոխություններից և հաճույքով են ընդունում նոր բաներ իրենց կյանք, ինչպես նաև հաջողակ օր է դերասանների և ճանապարհորդների համար։ Մի ասացված կա լուսնային 18-րդ օրվա վերաբերյալ. Աշխարը հայելի է և այն յուրաքանչյուրին վերադարձնում է իր կերպարը, ինչպես մենք ենք աշխարհին հանդեպ, ինքն էլ մեր հանդեպ է։ Նույնն էլ մարդկությանն է վերաբերվում։ Այսօր կարող են լինել շատ խաբեություններ, դիմակներով լի մարդիկ, շատերը ակամա կարող են հիասթափեցնել դիմացինին։ Եթե այսօր դուք դիմացինին վատ վերաբերվեք, ապա դա էլ կվերադառնա դեպի ձեզ։ Եվ իհարկե, եթե մենք լավ վերաբերվենք դիմացինին, նույնն էլ ետ կստանանք։ Հաճախ այսօրը լսում ենք, թե մեր հասցեին, թե առհասարակ շատ վատ բաներ։ Այսօրվա ամեն լուր պետք է ընդունեք առանց էմոցիաների։ Այս լուսնային օրը մեզ դարձնում է շատ պասիվ։ Ուշադիր եղեք, որպեսզի ոչ ոքի ազդեցության տակ չհայտնվեք։ Ձգտեք միշտ ձեր միտքը զգոն պահել։ Ոչ ոքի խոսքը մի ընդունեք։ Ամեն արարք անելուց առաջ պետք է երկար մտածել։ Որոշ հարցերում կարող են այսօր խոչընդոտներ առաջանալ, նաև չեն բացառվում վեճերն ու կոնֆլիկտները։ Լուսնային 18-րդ օրը ի հայտ են գալիս մեր թերությունները, նրանք շատ տեսանելի են լինում ուրիշներին։ Եթե այսօր ձեր մասին որևէ մեկը ինչ-որ բան ասի, ապա պետք չի վիրավորվել։ Ավելի լավ է մտածել, թե ինչպես կարելի է ազատվել այդ թերությունից, կամ այնպես անել, որ չերևա։ Այսօր հարկավոր չէ լինել պասիվ, որքան էլ որ օրն այդպես է թելադրում, ընդհակառակը եղեք շատ ակտիվ։ Քանի որ կապիկը նաև 18-րդ լուսնային օրվա խորհրդանիշն է, պետք է զգուշանալ այն մարդկանցից, ովքեր հատկապես ենթակային այս նշանի ազդեցությանը։ Եթե ձեր տան հայելին ծուռ է, ապա ուղեք այն։ Եթե ինչ-որ մեկը վիրավորել է ձեզ կամ ձեր ուղղությամբ վատ կարծիք է հայտնել, ապա դուք կարիք չունեք վիրավորվելու այդ մարդից։ Տիեզերքը դրա միջոցով ցույց է տալիս, թե կյանքի որ կողմին պետք է ուշադրություն դարձնեք ավելի լավը դառնալու համար։ Եվ ընդհակառակը, ամբողջ օրը եթե լսում եք երախտագիտության և պատվի խոսքեր, սա վկայում է այն մասին, որ դուք ճիշտ եք շարժվում, շրջապատող աշխարհը սիրում է ձեզ, և դուք ունեք մաքուր և հարթ հայելի։ 18-րդ լուսնային օրերը պատահարներ չեն լինում։ Այդ օրը երիկամները, կույր աղիքը և մեջքի ստորին հատվածը խոցելի են։ 18-րդ լուսնային օրը կարող է ավելանալ դեպրեսիայի վիճակը, կարող են առաջանալ անհիմն վախեր։ Ձեր դառնությունն ու անախորժությունները տվեք ջրին, թող ջուրը խլի ձեր կյանքից բացասական սև շերտը։ Ուշադրություն դարձրեք ձեր կենդանիների առողջությանը։ Լուսնային 18-րդ օրվա բեղմնավորված երեխան այդքան էլ լավ առողջություն չի ունենա, բայց նա իր ամբողջ կյանքում կլինի շատ հարուստ և հաջողակ։ Նա կլինի բոլորի սիրելին, կլինի նաև շատ խելացի և աշխատասեր։ Ծնողները պետք է սովորեցնեն, թե ինչպես պետք է ճիշտ օգտագործել էներգիան և չգերագնահատեն իրենց էներգիան։ Նրանք երբեմն բժիշկներ են դառնում, իսկ եթե ճիշտ ճանապարհով չեն գնում, կդառնան դերասան, կրկեսի աշխատող, իրենց կյանքը գլխի վայր կտեսնեն և կզվարճանան դրանից։ Եթե խճճվեն և ճիշտ չգնան, իրենց միայն անախորժություններ են սպասվում, և իրենց անախորժությունների համար կմեղադրեն բոլորին, բացի իրենցից։ Այսօրը ծնվածը հետևողականորեն կգնա դեպի իր նպատակը, եթե ծնողներն իր ուղղությունը չփոխեն։ Նա կլինի շատ աշխատասեր, բիզնեսում հաջողակ, հերոսության ընդունակ, համեստ և բոլորից տարբերվող, բայց իրենք նաև լինում են հրաշալի և տաղանդավոր դերասաններ, բայց նա նաև կարող է բոլորին ծաղրել։ Սա հիանալի օր է դիետա պահելու համար, գոլորշու լոգանքները նաև մերսումը բարենպաստ կլինի այսօր։
Շատ զգույշ եղեք ձեր ունեցվածքի հետ, կարող են գողություններ լինել։ Եթե մաշկին որևէ բան դուրս տա, ապա դա խոսում է միայն ներքին հիվանդության մասին։ Այսօր նաև ակտիվ կլինեն սև մոգերը, խաբեբաները և գողերը։ Հեշտ կլինի լուսնի նվազման ժամանակ մարդկանց մոլորեցնելը։ Ուշադիր եղեք երիկամներին և մեջքին։ Այսօր ավելի քան երբևէ հարկավոր չէ ալկոհոլ օգտագործել, միայն կարելի է մի փոքր գինի և շամպայն խմել։ Եթե կարող եք, ապա մաքրեք ձեր աղիները թեթև սնունդ ուտելով։ Այսօր չեզո կորը մազերը կտրելու համար։ Կարող եք ինքներդ որոշել ինչպես անել։ Մազերը ներկելը կօգնի ձեզ հաջողության հասնել։ Կարող եք անգամ հիշել, թե ինչ գույն են ձեր մազերը եղել, երբ հաջողություն կար ձեր կյանքում։ Երբ ձեզ ամենահաջող մարդն էիք զգում, երբ գումարի հետ կապված խնդիրներ չկային, ցանկացած շփում հեշտ էր ընթանում։ Կարծում եմ ամեն մեկս ունեցել ենք նման պահեր։ Ներկեք ձեր մազերը հենց այդ երանգով, որպեսզի վերադարձնեք այդ օրերը։ Այսօր կարող եք այնպես հարդարել ձեր վարսերը, որ կլինեն շքեղ և խոպոպներով։ Մտածեք, թե այսօր ինչն է ձեզ համար ամենակարևորը և ասեք դա բարձրաձայն։ Կարող եք անգամ սանրել ձեր մազերը փայտե սանրով, եթե իհարկե ունեք։ Լուսնային 18-րդ օրը կարող է օրն այնքան արագ անցնել, որ չզգաք փոփոխությունները և անգամ չեք էլ հասցնի որևէ եզրակացություն անել։ Այսօր փորձեք շատ կարևոր բաներ չծրագրել։ Կարող են անկանխատեսելի բաներ կատարվել։ Լուսնային 18-րդ օրը մենք կարող ենք հանդիպել այն սիրուն, որույն արժանի ենք, քանի որ այդ մարդը կլինի մեր պատկերը, մեզ նման։ Եթե դուք ժլատեք, ապա նա կլինի աղքատ, իսկ եթե դուք առատաձեռն եք, ապա նա էլ նույնը կլինի։ 18-րդ լուսնային օրը բոլորովին հարմար չէ ռոմանտիկ ժամադրության և հարաբերությունների համար, բայց ամուսնության համար բարենպաստ է։ Այսօրվա երազներն իրականանում են, եթե այդ օրը մղձավանջ կտեսնեք, ուրեմն ինչ-որ բանի մեջ սայթաքելեք կամ լուրջ սխալներ եք թույլ տվել, պետք է ուղեք։ Եթե այսօրը պայծառ ու լավ երազներ եք տեսնում, ապա կյանքում այդպես կլինի, հնարավոր են շահույթներ, գնումներ, նվերներ, նոր հագուստ։ Եվ իհարկե այսօրվա քարերն են սպիտակ ագաթը, յասամանագույն ամեթիստը և օպալը։ Ակնաղենների թվում օպալը համարվում է ամենագեղեցիկներից մեկը։ Նա օգնում է թույլերին, իսկ ուժեղների համար կարող է թշնամի դառնալ։ Եվ այգեգործությունը կարող եք այսօր սերմեր հավաքել, դրանք շատ բարենպաստ են։ Այսքանը լավ եղեք։